Խանութում դուք տեսաք, թե ինչպես ձեզանից առաջ մի կին 1000 դրամով գնեց 5 խնձոր և 4 ծիրան։ Դուք այդ նույն խանութից 5 խնձորը և 5 ծիրանը գնեցիք 1100 դրամով։ Հնարավոր է արդյոք գտնել խնձորի և ծիրանի գները, օգտագործելով երկու անհայտով հավասարումների համակարգ։ Հիմնավորեք ձեր պատասխանը։ Ահա, այսինքն մենք պետք է փորձենք օգտագործելով այս երկու տեղեկությունները կազմել երկու հավասարումներ երկու անհայտով և փորձել գտնել անհայտներից յուրաքանչյուրը։ Դե իհարկե այստեղ մեր անհայտները կլինեն խնձորի և ծիրանի գները, և եկեք նշանակենք դրանք։ Մեկ ծիրանի գինը նշանակենք X դրամ, իսկ մեկ խնձորի գինը, ահա, նշանակենք Y դրամ։ Ահա, ինչ կստացվի մեզ մոտ, որ 5Y, այսինքն 5 խնձորի գինը, գումարած 4X, այսինքն 4 ծիրանի գինը, հավասար է 1000 դրամի։ Եկեք դա գրենք։ 5Y գումարած 4X հավասար է 1000-ի, ահա, հավասար է 1000-ի, ահա, և մեր երկրորդ հավասարումը կլինի 5Y գումարած 5X հավասար է 1100-ի, ահա, դա է նույնպես եկեք գրենք, 5Y գումարած 5X-ը հավասար է 1100-ի, ահա, և հիմա մենք պետք է լուծենք, ահա, այս երկու անհայտով երկու հավասարումների համակարգը։ Տեսնում ենք, որ այս երկու ձախ կողմերում էլ ունենք 5Y, այսինքն շատ հարմար է այս հավասարումը լուծելու համար, այս հավասարման այս կողմից անել այս հավասարման այս կողմը, և այս հավասարման աջ կողմից անել այս հավասարման աջ կողմը։ Արդյունքում մենք մի հավասարման մի կողմից հանում ենք ինչ-որ արժեք, և այդ նույն հավասարման մյուս կողմից հանում ենք այս արժեքին հավասար արժեք։ Ստացվում է, որ մենք ընդհանրապես հավասարությունը չենք փոխում, երկու կողմերից էլ հանում ենք հավասար արժեքով ինչ-որ բաներ։ Ահա, եթե մենք այս կողմից անենք այս կողմը, մեզ մոտ կստացվի 5Y գումարած 4X հանած այս ամբողջ արտահայտությունը, 5Y գումարած 5X արտահայտությունը, այսինքն մեզ մոտ այստեղ կստացվի 5Y-ից հանած 5Y կստացվի 0, 4X-ից հանած 5X կստացվի մինուս X, որն էլ կհավասարվի, մինուս 100-ի, ահա, և որպեսի մի անգամից ստանանք ծիրանի գինը, այսինքն X-ը, այս հավասարման երկու կողմերը կբաժանենք մինուս 1-ի, այս հավասարման երկու կողմերն էլ սրանք կկրճատվեն, սրանք նույնպես, և մեզ մոտ կմնա ուղակի, որ X-ը հավասար է 100-ի, ահա, ստացվում է, որ X-ը, այսինքն ծիրանը 100 դրամ է, և հիմա որպեսի գտնենք խնձորի գինը, մենք ուղակի կարող ենք ահա այս արժեքը տեղադրել այս հավասարումների յուրաքանչյուրում X-ի փոխարեն, և մեզ մոտ կստացվի ընդամենը մեկ անհայտով մեկ հավասարում, որը կարող ենք շատ հեշտ լուծել։ Եկեք այս առաջին հավասարման մեջ դա տեղադրենք, մեզ մոտ կստացվի, որ 5Y գումարած 4X-ը, կամ այլ կերպ ասած 4 անգամ 100-ը, ահա, 4 անգամ 100-ը հավասար է 1000-ի։ Այս կողմում մի քիչ պարզեցնենք, կստացվի 5Y գումարած 400, ահա, գումարած 400-ը հավասար է 1000-ի, ահա, հավասարման երկու կողմերից հանենք 400, ահա, հանենք 400 հավասարման երկու կողմերից, որպեսզի ձախ կողմում մնա միայն 5Y, իսկ աջ կողմում մնա միայն թվային արժեք, ահա, սրանք կկրճատվեն, և մեզ մոտ կստացվի ինչ, ահա, 5Y-ը հավասար է 600-ի, ստացվում է, որ 5 խնձորի գինը 600 դրամ է։ Եկեք այս հավասարման երկու կողմերը բաժանենք 5-ի, ահա, այս կողմը բաժանենք 5-ի, և այս կողմը նույնպես բաժանենք 5-ի, որպեսզի մեզ մոտ այս կողմում մնա միայն խնձորի արժեքը, Y-ը, սրանք կկրճատվեն, և մեզ մոտ կմնա, որ Y-ը, այսինքն խնձորի գինը, հավասար է 120-ի, ահա, ստացվում է, որ մեր 1 ծիրանը 100 դրամ է, և 1 խնձորը 120 դրամ է։